Փոքրիկ Մանեն ընդամենը 2 ամսական էր, երբ հայրիկը մեկնեց պատերազմ ու չվերադարձավ։ Ասում ես չէ Մարինե, ասում ես չէ Մանե, ու այդպես, անունը դրեցինք Մանե, Մանես լավն է, չէ, ասում ես հա Հովիկ ջան, Մանեն լավն է, հիմա ամեն մի բան, որ փոփոխվում է երեխու մեջ, միշտ ցավով եմ ապրում, որ կոնե տեսներ։ Չհասցրեց տեսնել, թե ինչպես են մեծանում որդին ու դուստրը։ Կապիտան Հովանես Համլետի Գրիգորյանը, որ արդեն 10 տարի է կոչումով դիրքապահ էր, պատերազմի հենց երկրորդ օրը զոհվեց։ Կյանքի վերջին խոսքերը ամուր դաջվել են տիկին Մարինեի սրտում, որքան կիսատանելիքներ ուներ, ընդամենը 3 տասնամյակ ապրած որդին։ 3 հոգով են եղել, 2-ը կենտանի են մնացել։ Նույնիսկ քույրին ասել է, թե «Բուշկույր, ես կապրեմ»։ Ասել էր, «Հա, Հովո ջան, կապրես, բայց ի՞նչ կանես»։ Չապրեց Հովանեսը։ Պատերազմը խլեց 10 տարի Թալիշին ու Մատաղիսին նվիրած զինվորականի կյանքը։ Սիրված հրամանատար, լավ որդի, նվիրված ամուսին էր Հովանեսը։ Հովիկը, որ երազում էր օդաչու դառնալ, սակայն կյանքն այլ բան էր նախատեսել։ Սպայի մասնագիտությունն ու հանուն հայրենիքի ապրելը դարձավ Գրիգորյանների ավակ որդու ճակատագիրը։ Ասես մամ, ես ուզում եմ գնամ, ասի դե լավ, որոշել ես, ուրեմն կամքը քոնն է, գնա, սովորեց, ունեմ շնորհակալական նամակներ պաշտպանության բանակից, թե ինչ ձևի կարկապա ու գերազանց առաջադիմությամբ սովորող երեխա էր ինքը։ Մեկ-մեկ պատահում էր, որ ես զինվորներից, որ իմանում է իր զինվորն է, թե չէ ինչ ճանաչում ինձ, ես իրենցից ուզում էի իմանալ, թե ինչ տիպի հրամանատար է իմ տղան։ Ինձ այնքան հետաքրքիր էր, որ ասում էի, թե ձեր հրամանատարը խիստ է, կոպիտ է, ինչ տիպի մարդ է։ Վայ, ասում էին, չէ Մորակուս ջան, այնքան լավ տղա է, ոնց որ մեր ընկերը լինի, մեր մեծ եղբայրը, այնքան հոգատար է։ Բազմաթիվ են մեդալներն ու պատվոգրերը, որ մնացին Մատաղիսի տանը, ռմպակոծությունների ու արկերի տակ։ Հիմա հետմահու տրված արիության մեդալն է զարդարում Հովանեսի նկարների անկյունը։ Հովանեսի հասնեցին այս երկրորդ պատգամավորականների կոմից մեդալ։ Իսկ Արցախի Հանրապետությունից Արայիկ Հարությունյանի կոմից ստացվեց արիության մեդալը։ Նվիրյալ ու հայրենասեր մարդ էր Հովիկը, ժպտում ու հիշում է կինը, Կարինեն։ Մարտունեցի աղջկա ու գյումրեցի սպայի սերն ամուր էր, ծանոթացան Արցախում, վճռեցին ամուսնանալ, ընտանիքի կյանքն էլ դասավորվեց այսպես, հանուն Արցախի։ Տղաս շատ էր սիրում հորը, մի օր, որ ինքը գործից ուշ էր տուն գալիս, խռովում էր, մտնում էր կրավատի հետևը, այնքան հետո, որ գալիս էր, գլուխը կտներ ուսին, ժամերով կարոտը առնում էր, նոր սկսում էր հետը խաղալ։ Հիմա անընդհատ հորն է ուզում, անընդհատ։ Շատ նպատակներ կիսատ մնացին։ Մեր երկրին պարտադրված այս պատերազմն անկատար թողեց հայ երիտասարդ տղաների կյանքը։ Կանայք ու զավակները մնացին հավերժ սպասող։ Հերոս ծնած մայրերից շատերը հերոսական ուժով շարունակեցին ապրել հանուն թորնիկների ու իրենց որդիների անմահիշատակի։ Այդպիսի որդեկորույս մայրը նաև տիկին Մարինեն, որ ցավում, բայց նաև հպարտանում է հզոր հրամանատար էր որդին։ Երբ որ իմանում ես, կան հրամանատարներ, որ իրենց զորքին թողել ու փախել են ու ինչ անուն են վաստակել, ես ուղղակի կարող եմ ասել, որ փողոցում քայլելիս իմ ճակատս բաց է ու գլուխս բարձր։ Իր աշխատանքն էլ, իր երեխեք, իր զինվորներին էլ ինքը շատ սիրում։ Իրան որ ասում էի, հո, Աստված չանի, դիրքերում բան եղավ, ամենաառաջինը քո երեխեքիդ մասին կմտածես, ասում էր, պայմ զինվորներիս մասին ով պետք է մտածի։ Մարտի 21-ին Հովանես Գրիգորյանը կդառնար 30 տարեկան։ Գյումրու թիվ 4 դպրոցում բացվեց Հովանեսի անունը կրող դասարան, որպես սխրանքի ու հայրենիքը սիրելու, դիրքը մինչև մահ չլքելու օրինակ։ Ընդամենը մեկ օր պատերազմելով կապիտանն անցավ բազմաթիվ դժվարություններով ու փրկեց կյանքեր։ Ապրիլյան պատերազմի մասնակից սպայի կյանքը կշարունակվի որդու ու դստեր կյանքով։ Անավարտ չեն մնա կապիտան Գրիգորյանի երազանքներն ու նպատակները։ Տիգրան Ուղինյան, Խան Հովանեսյան, այսօր։